Կարելի է, տեսեք, հարգելի գործ ընկերներ, նա մի ուրիշ հայտարարական process է տեղի ունենում։ Երբ որ Արցախը հանձնեցին, պետական քարոզչական իշխանական մեքենանը սկսեց հիմնավորել, որ Քյալվաճարը, Լաչինը, դե թուրքական արմերը չէր։ Հիմա երբ որ մտել են Հայաստանի տարածք Սյունիքի գեղարքունի, արդեն սկսել են սա մեր հասարակությանը տրամադրել, հիշում եք երեկ իրենց պատգամավորների և այլ հայտարարությունները, դե լավ, Տավուշի բազմաթիվ մի քանի գյուղ ադրբեջանական ա եղել, սկսում են իրենք հիմնավորել, որ Հայաստանի տարածքները դրանք ադրբեջանական են, իրենց ապաշնորությունը, իրենց դավաճանությունը, անկարողությունը հիմնավորելու և իրենց իշխանությունը պահելու համար, սկսում են հիմնավորել, որ հայկական տարածքները պատկանում է թուրքերին, այսինքն սա մյուս դավաճանական պրոցեսի շարունակությունն է, որ փորձել մեր հասարակությանը տրամադրել, որ այդ տարածքները են գլխից մերը չեն ավել։ Այս այսօրվա իշխանությունը։